Տևական ժամանակ է Ախալքալաքի ազատության փողոցի կենտրոնական հրապարակից մինչև քաղաքի շուկա անցած հատվածում Վրաստանի ենթակառուցվածքների նախարարության նորոգված շրջաններ ծրագրի շրջանակներում ընթանում են շենքերի արտաքին հարդարման ինտենսիվ աշխատանքներ։ Ախալքալաքի քաղաքապետարանից հայտնում են, որ նախատեսվում է նաև ծառերի տնկում հատած ծառերի փոխարեն։ Ընթացիկ աշխատանքների մասին զրուցել են Ախալքալաքի փոխքաղաքապետ Թեմուր Մջեդլիձեի հետ։ Սա կառավարության ծրագիրն է, սակայն քաղաքապետարանը իր ավասույթը վերահսկել ընթացքը։ Խնդիրներ իհարկե լինում են, սակայն աշխատում ենք փոխհամաձայնեցնել և ընդհանուր լուծումներ գտնել։ Այս պահին բարեկարգման աշխատանքներն ընթանում Ազատության փողոցի բազմաբնակարան շենքերի ճակատային հատվածներում։ Հաշվի առնելով եղանակային անկախատեսելի պայմանները, չենք կարող ասել հստակ երբ կավարտվեն աշխատանքները, բայց հույս ունենք, որ առաջիկայում, ինչպես և տեսնում եք, քաղաքն ավելի գեղեցիկ տեսք կունենա։ Մինչ այս ընթացքը նորացվել և սալիկապատվել են բազմաբնակարան շենքերի ճակատային հատվածները և պատշգամբներին տեղադրվել են նոր ճաղավանդակներ։ Բարեկարգվել է նաև քաղաքապետարանի դիմացի այգին։ Նշենք, որ քաղաքի կենտրոնական փողոցի բարեկարգման աշխատանքները մեկնարկել էին դեռ 2021 թվականի հուլիսի ամսից և մինչ օրս շարունակվում են։